Խորհրդարանի նիստի մեկնարկից առաջ ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյան անդրադարձել է դրամի արժեզրկմանը և ապրանքների թանկացմանը։ Այս միտումները մտահոգում են իշխանություններին, լրագրողների հետ ճեպազրույցում ասել է նա. Եթե մարդը վատ է ապրում, պիտի բողոքել։ Այսպես է արձագանքել Սահակյանը լրագրողների դիտարկմանը, թե թանկացումները կարող են բողոքի նոր ալիք առաջացնել հանրության շրջանում։ Իսկ գնաճն ու տնտեսական վիճակն իշխանություններին մտահոգում է, որովհետև նրա խոսքով իշխանության իմիջի հետ է կապված, որ մարդիկ լավ ապրեն։ Գալուստ Սահակյանի կարծիքով փորձ է արվում ամեն ինչ ներկայացնելու այնպես, թե միտումնավորը տեղ ունենում։ Մինչդեռ խորհրդարանի նախագահն ամեն ինչ կապում է մոտեցող ամանորի հետ։ Միշտ էլ տրադիցիոն այսպես է կարծես թե եղել։ Նոր տարվա օրերն են գալիս, աշխարհի տարբեր երկրներում դեպի էժանացում է գնում, որովհետև ըստ նրա շրջանառությունն է մեծանում։ Մեզ մոտ թանկացում է գնում, որովհետև շրջանառությունը շատ փոքր է լինում։